ձեր տեսլականը։ Ես երազում եմ ուժեղ ազգային պետություն, այսինքն միակ Հայաստանը միակ տեղն է ամբողջ աշխարհի մեջ, ուր հայ մարդուն կրնայ մի բան տալ, որ որևէ ուրիշ երկիր չկրնար տալ։ Երևակայեցեք Հայաստանը առանց մեր մշակույթին, առանց մեր երաժշտության, առանց մեր ավանդություններու, առանց մեր աս բոլորին, լավ, ինչ կմնա։ Դա այդ գմախքը, որ կմնա, այդ բոլորը, որ դուրս անես, ինչ կմնա։ Անի մեզ ինձի պէտք չէ ադի, որ շատ մը հայերու պէտք չէ ադի։ Պիտի մնա ազգային պետություն, ազգային արժեքների կառչած, չեմ ասում կուրորեն, մոլեռանդ, պատերազմ հայտարարող, չեմ դեն ինչ, չեմ ասում վաղը երթանք Տիգրան Մեծի թագավորությունը վերահիմնենք, այդ չէ խնդիրը։ Արժեքները եւ ինքնությունը պահպանելու հարց չէ։ Ինքնությունը միակ աստեղ պէտք է պաշտպանվի։ Եւ աս պետությունը պէտք է լինի ինքնաբավ, զորեղ, դիվանագիտականորեն շատ ավելի հմուտ, քան այսօր ենք, լրիվ օգտագործե ամբողջ ազգի տաղանդը եւ հնարավորությունները, թե ֆինանսական, թե մարդկային, թե գիտական, թե ուսումնական, թե կրթական, թե համաշխարհային կապերի միջոցով հայ ազգի ունեցած ռեսուրսները անհամեմատելի են աս պետության այսօրվա ունեցած ռեսուրսներին։ Այդ բոլորը օգտագործելով, ազգ պետությունը անպէս միախառնելով այդ արժեքները, որ ըլլան իրապես անհաղթելի։